տեսնում են զրո խոսակցություն ներկայի եւ ապագայի մասին եւ տեսնում են ցավի կապիտալիզացիա։ Սիրելի անդիմադիր գործընկերներ, ցավոք դուք հիմա զբաղված եք ցավի կապիտալիզացիայով։ Եվ հանգիստ, հանգիստ։ Եվ հանգիստ։ Եվ Եվ լրություն, խնդրում եմ, մի արձագանք։ Ես մտածում եմ, ինչու մեզ մոտ հիմա չի ստացվում խոսել ներկայի խնդիրների եւ ապագայում դրանք լուծելու մասին։